Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 95 Վարժություն 562 Արտագծիր տետրում ավելացնելով եւս մեկ համընկնելի պատկեր։ Սա կարող եք ինքնուրույն կատարել։ Վարժություն 563 Խանութում առաջին օրը վաճառվեց 740 կիլոգրամ սեղ, իսկ երկրորդ օրը 120 կիլոգրամով ավելի։ Քան առաջին օրը Երորդ օրը վաճառվեց այնքան, որքան վաճառվել էր առաջին երկու օրում։ Որքան սեղ վաճառվեց 3 օրում։ Նախ կпарզենք երկրորդ օրվա սեղերի քանակը։ Դրա համար 745-ը գումարենք 120։ Կստանանք 860։ -ին. Իսկ քանի որ երրորդ օրը վաճառվել էր առաջին երկու օրերուն վաճառված քանակին հավասար, հետեւաբար կկատարենք 745-ն գումարած 860 գործողությունը։ Կստանանք 1600։ Երրորդ օրը վաճառվել է 1600 կիլոգրամ սեղ։ Եվ վերջին գործողությամբ պետք է գումարենք 3 օրերուն վաճառված սեղերի քանակը։ Դրա համար կկատարենք 740-ին գումարած 860 գումարած 1600 գործողությունը։ Բ տարբերակում Հայկն ունի 1250 դրամ, իսկ Արամը 420 դրամով ավելի։ Արան ունի այնքան դրամ, որքան Հայկն ու Արամը միասին։ Կարող են արդյոք նրանք գնել հեքիաթների գիրք, որն արժե 3230 դրամ։ Նախ կparzենք Արամի մոտ եղած գումարի քանակը։ Դրա համար 1255-ը գումարենք 420։ Կստանանք 1670։ Ապա 1670-ին գումարենք 1250, որովս իմանանք, թե որքան գումար ունի Արան։ Կստանանք 2900։ 2900-ին կգումարենք 1650 եւ 1250։ Կստանանք 5800։ Իսկ ինչպես գիտենք, 5800-ը մեծ է 3230-ից։ Հետևաբար տղաները միասին կարող են գնել հեկյատերի գիրքը։ Վażություն 564։ Կտարիք գործողությունները։ 5 կիլոմետր 300 մետրին գումարած 2 կիլոմետր 400 մետր։ Նախ կգումարենք կիլոմետրերը, կստանանք 7 կիլոմետր, ապա կգումարենք մետրերը, կստանանք 700 մետր։ Պատասխանը կլինի 7 կիլոմետր 700 մետր։ 315 մետր 78 սանտիմետրին գումարած 400 մետր 10 սանտիմետր դարցial մետրին կգումարենք մետրը սանտիմետրին սանտիմետրը կստանանք 715 մ 88 սանտիմետր 8 դեցիմետր 7 սանտիմետրից հանած 3 դեցիմետր 2 սանտիմետր դեցիմետրից կհանենք դեցիմետրը սանտիմետրից սանտիմետրը պատասխանը կլինի 5 դեցիմետր 5 սանտիմետր 25 սանտիմետր 7 մմ-ից հանած 5 սանտիմետր 6 մմ Պատասխանը կլինի 20 սանտիմետր 1 մմ։ mm, Բ տարբերակում։ 8 դեցիմետր 7 սանտիմետրին գումարած 1 դեցիմետր 2 սանտիմետր։ Պատասխանը կլինի 9 դեցիմետր 9 սանտիմետր։ 25 սանտիմետր 7 մմ-ին mm, գումարած 5 սանտիմետր 2 մմ։ mm, Պատասխանը կլինի 30 սանտիմետր 9 մմ։ mm, 35 մետր 30 սանտիմետրից հանած 30 մետր 2 սանտիմետր։ Պատասխանը կլինի 5 մետր 28 սանտիմետր։ 321 մետր 40 սանտիմետրից հանած 20 մետր 40 սանտիմետր։ Պատասխանը կլինի 301 մետր։ Բարձություն 565, ելնելով նկարում bervած տվյալներից, որոշիր մրկերից յուրաքանչյուրի գինը մեկ նուրը, մեկ խնձորը եւ մեկ տանձը միասին արժեն 210 դրամ։ 3 տանձը, մեկ խնձորը եւ մեկ նուրը արժեն 330 դրամ։ Դրա համար որբեսի ի պարզենք թե որքան արժե մեկ տանձի գինը, 330-ից կհանենք 210, կստանանք 120։ Քանի որ մեզ մոտ 3 տանձեր, Իսկ առաջին օրինակում մեկ տանձ արդեն ունեն էինք նշանակում է 120-ը երկու տանձի գինն է դա կបաժանենք 2-ի կստանանք 60 մենք իմացանք մեկ տանձն արժե 60 դրամ երրորդ օրինակում մեկ նուռը մեկ տանձը եւ 3 խնձորը արժեն 310 դրամ հիմա կկարողանանք ողջ Մեկ խնձորի գինը դարձյալ 310-ից կհանենք 210։ Կստանանք 100։ 100 դրամը 2 խնձորա։ Մեկ խնձորի արժեքը բաժելու համար 100-ը կբաժանենք 2-ի, կստանանք 50։ Մեկ խնձորն արժե 50 դրամ։ Մենք արդեն իմացանք նաև, որ մեկ տանձն արժե 60 դրամ։ Հետևաբար 55-ը գումարենք 60 կստանանք 110: -ը. ապա 210-ից կհանենք 110-ը եւ կստանանք 1 նուռի արժեքը՝ 100 դրամ։ Մեզանից պահանջվում է գտնել յուրաքանչյուր մրգի արժեքը։ Մենք ողբացեցինք՝ 1 նուռն արժե 100 դրամ, 1 խնձորը 50 դրամ, 1 տանձը 60 դրամ։ Վարժություն 566. Հաշվիր արտահայտության արժեքը։ Զա ինքնուրույնը հաշվեք, հիշում եք միայն գործողությունների հաջորդականությունը։ Նախ կատարում ենք փակագծերի ներսում եղած գործողությունները, ապա բաժանման եւ բազմապատկման եւ վերջում գումարման եւ հանման գործողությունները։ Զախից աչ հերթականությամբ։ Վարժություն 567։ Գործնական աշխատանք։ Վանդակավոր թղթի վրա գծիր նշված патկերները։ Անվանիր դրանք. կտրիր патկերները։ Աរանձնացրու համընկնող պատկերների զույգերը։ Սա ինքնուրույն կկատարեք։